Բայց 2017 համալ սարանական արևելումին նվիրված հանդիպում ներուպացման հանդիսությունը երեկ դե ունեցավ Հայգատոյգե Սուրբ Եղիա եկեղեցիի սրային մեջ կազմակերպությամբ Հայգատոյգե համալ սարանական ներումիության։ Հանդիսության պացման խոսքը գադարեց Արամ Կարադաղլյան, որ ներգայացուց անցնող դարեշրջանի պատկերը, նշելով, որ 2011-2012 դարեշրջանին 12 հայ վարժարաններ ու ավարտական դասարանի 255 աշակերտներ են, 27 հաջողեցան pedagogan քննություններուն եւ անոնց 170 այժմ կհաջողեն համալսարան։ Հանդիսության ընթացքին խոսք արավ նաեւ Հայգազյան համալսարանի նախակա վերաբատվերի դոկտոր Փոլ Հայդոստյան, որ նշեց, թե բարձակույն ուսումը պետք է հիմնված լա բազմաթիվ պայմաններու եւ հատկանիշներու վրա, որպեսզի անիգաթառնա ապակայի գերդման եւ ասպարեզի հաջողության երաշխի։ Արդասանված խոսքեր են ետ կլիպանանա այդ դասը վարժարաններու ու երկրորդական դասարաններու աշակերտները հերթական թերությամբ ժամանեցին սրա, ուր դեղատրված էին լիպանանյան 14 համալսարաններու ու լիպանանյան բանակին դաղավարները։ Աշակերտները յուրաքանչյուր դաղավարը ստացան դեղեցություններ եւ համապատասխան քրկույկներ։ Անոնք նաև առիթ ունեցան լսելու Գոգիկյան հիմնարկին զեկուցումները նվիրված լիպանանյան պետական կառույցներում մեջ աշխատելու գարելի ուչուններուն։ Հաջորդական 6-րդ դարին լալով Բրայթ կգազմագերբե նման հանդիսությունը, որ առիթ կնձա է ավարտական դասարանի աշակերտներուն ճշտելու իրենց համալսարանական ճյուղը։ Հանդիսության ավարտին ներկա աշակերտներուն բաժնվեցավ Հայգատոյգե համալսարանական ներումիության պատրաստած համալսարանական արևելումին նպաստող լիպանանյան համալսարաններու մասին հադուկ և շահեգան քրկուիկմը։